Ողջույն բոլորին, այսօր ստացել եմ իմ շատ սպասված խնդիրների լուծումը։ Այս բոլոր այն մարդկանց համար, ովքեր վիդեոներ են նկարում, բլոգներ իրենց աշխատանքի համար։ Սա հատուկ էկրան է, որով կարաք տեսնեք ձեզ, ձեր հեռախոսը եւ կառավարեք այն։ Կոչվում է Shimbol Magnetic Creator Canvas։ Դե մենք կբացենք, շատերը կասեն unboxing կամ ռասպակովկա, իսկ մենք կկտրենք նրա վիզը Ալաբամայից եկած մեքենայի համարներով։ Օհ, լավ էլ բացեց։ Ինձ մեր օպերատորը պետքա փոխանցի իմ հեռախոսը։ Մեր օպերատորը չգիտի, որ ինքը սա աշխատանքից հեռանալու է այս ագրեգատի շնորհիվ։ Սիրելի iPhone-ի սիրահարներ, ցավոք սրտի ձեր հեռախոսը կարաք կպցնեք իրան, կարաք միացնեք, որպեսզի նկարեք, խնդրեմ, կարաք միացնեք, նկարներ կարաք անեք, այսենց կարաք իրան կառավարեք, բայց չեք կարա իրան կառավարեք որպես սենց սենսորի էկրան։ Մեր նորմալ հեռախոսով շատ ավելի հեշտ կպանք, զգացվում է արդեն, որ իր ձեռքին Android է, ոչ թե iPhone։ Հիմա ավելի նորմալ ֆոտո ռեժիմը, փոխում եմ ֆոտո ռեժիմից, օրինակ, չգիտեմ, ֆոտո եմ ինձ անում, փոխում եմ, ինչ կա այստեղ անում մի րոպե։ Հա, ստեղ հետաքրքիր շուստրի շատ խելացի բան է արած մտածած։ Ինքը ինադու կարճացնում է վիդեոն, որ որակը դուք մաքսիմալ ստանաք, խնդրեմ, վիդեո եմ փոխում, կարող մի խոսքով կառավարեմ, մտնեմ ֆոտոներս, վիդեոներս, մի խոսքով ընդհանուր դուք իրան կարող եք ամբողջովին կառավարեք։ Եթե դուք բռնում եք iPhone, ցավոք սրտի այս ֆունկցիան չեք ունենում, եթե դուք բռնում եք Android, ամբողջովին կարաք իրան կցեք ձեր հեռախոսին ու այստեղից կառավարեք։ Իսկ դուք բաժանորդագրվեք իմ ալիքին, հաջորդ վիդեոն, եթե ունենա պահանջել, կնկարեմ, թե ավելի կոնկրետ որտեղից կարաք պատվիրեք ու ոնց ենք ավելի մանրամասն աշխատում։